si sárak ha to majd veszkos kartam azt mert a pajtát hogy kell naskan még kiev fujani mód kiev szűnik úgy károl egy kasszel szűnikum csak teve kacvar csak szűnikum hozki de nem a gyusi sárak csak a palai mijanski transz egy kusi masszin որտեղ ենթակապալառումները չեն վճարվել հիմնական կապալառուի կողմից եւ աշխատակիցները իրենց հերթին իրենց գործատուների կողմից չեն վճարվել եւ դա բողոքի հիմնական առիթը դա է հիմնական կապալառում հիմնական կապալառուն դա կորսան կորլյան ընկերությունն է որ իրականացնում է աշտարակից իսպանական աշտարակից քալին ճանապարհատվածի հիմնանորոգման աշխատանքները ուրեմն երկարատև ժամանակի արդեն աշխատանքները դադարեցված են կամ անհամաձայնություն նախարարության եւ կազմակերպության միջեւ ես կուզենամ նշեմ որ բոլոր վճարումները կորսան ընկերությանը իրականացվել են այսինքն նախարարությունը իր պարտականությունը կորսանի նկատմամբ կատարել է սակայն կորսանը չի վճարել իր ենթակապալներին Կառավարությունը ներողություն ինչ է ձեռնարկում որ այս իրավիճակը հարթվի։ Դուք հայտարարում եք որ մենք վճարումները կայացրել են եւ այնպեսի տպավորություն է որ ասում ենք մենք մեղավոր չենք հիմա ինչ ուզում է թող լինի։ Կառավարությունը ինչ է անում։ Իրականում տենց չի, մենք գրեթե շաբաթական ամեն շաբաթ հանդիպում ենք ենթակապալների հետ եւ փորձում ենք հնարավորինս լուծումներ գտնել այդ հարցի վերաբերյալ։ Ուզենամ նշեմ որ ենթակապալների վճարումը օրակարգի առաջին կետով է բանակցությունների եւ դա նախապայման է հանդես գալի կորսանի հետ քննարկումների ժամանակ իսպանական կազմակերպություն ունի ֆինանսական դժվարություններ գտնվում է սնանկության գործընթացի մեջ եւ մենք փորձում ենք այդ բարձրորեն իրենց այդ բանակցելով առաջին օրակարգի առաջին կետով այդ հարցը բարձրացնելով հարցին լուծում տալ։ Հանգոխտանը ինչ հասկացան, որ Հյուսիս հարավի հիմնական շինարարությունը, չնայած ինչ հասկացան, որ Հյուսիս հարավ հիմնական կառուցապատողը ՍՆԿ-ն է, Հանգոխտանը։ ՍՆԿ-ն ասել էսեցի հարցը, դրա պատասխանը հետո խնդրեմ ճիշտ հասկացան, որ Հյուսիս հարավ Օրսանգուրի հիմնական ընկերությունը, որը կառուցապատում է իրականացնում, այլևս ՍՆԿ-ացած է եւ ՍՆԿ-ացած չէ, գտնվում է ՍՆԿ-ցան պաստորեն Գորպուլում, այնը սկսվել է 2 տարի առաջ, նոր չի եւ գտնվում է ՍՆԿ-ցան այդ process-ում։ Անցած տարվա ընթացքում իրենք աշխատանքներ որոշակի արել են, մենք վճարել ենք, այս պայդրությամբ անհամաձայնությունը մի կանի կետով է, նաեւ ցավալներին է վերաբերվում։ Մեր հա, անհամաձայնության կետը հիմնականում դա ժամկետների երկարաձգումն է իրանց կողմից, մյուս տրանշ 1-ով Երևան Արտաշատ եւ Երևան Աշտարակ հատվածների պահված գումարի հետ վերադարձը եւ վերջի կատարողականի վճարումը։ Հիմա ինչ վերաբերում է ժամկետներին, բնականաբար դա պետք է բանակցենք եւ եթե կա փոխադարձ ուշացումներ հաշվի առնելով ֆիքսենք նոր ժամկետ։ Ինչ վերաբերում է սեպտեմբեր չէ նախապես։ Ինչ վերաբերում է, ասեմ են երկու կետերի մասով են տրանշ 1-ին, հիմա ինժեներների կողմից չափագրումների արդյունքում պարզվում է, որ մենք իրանց այդ գումարի չափով ինչքան որ իրանք ակնկալում են, չունենք վճարելու։ Եվ մենք հրավիրել ենք իրանք մենք հրավիրել ենք իրենց ինժեներների հետ ընդհանուր գումարը հստակեցնելու համար։ Երրորդ կետի մասով կատարողականը ներկայացնելուց հետո չափագրումներ իրականացվել են եւս մեր ինժեները, վերահսկող ինժեները, Սաֆեջ ընկերությունը հավաստիացնում են, որ մենք ամբողջական գումարները վճարել ենք։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ աշխատանքները կորսանը իրականացրել է ենթակապալառումների միջոցով։ Մենք կորսանին վճարել ենք, սակայն կորսանը չի վճարել իր ենթակապալառումները։ Այսինքն բանել են կայացնեցի կոկայի արձանագրել։ Մենք վաճառականանք կայի որ նոր ընկերություն պետք է լինի, կայի արձանագրել, որ մինչև սեպտեմբերի ամսը, որ նախատեսված է տրանշ 2-ի շինարարության ավարտը 2018 թվականին, պետք չեն հասցնի իրականացնել։ Եվ տրանշ 2-ի շինարարության ավարտը նախատեսված է ոչ թե սեպտեմբերին, այլ հուլիսին, եւ այո, չեն հասցնում իրականացնել այս տարվա հուլիսին։ Սեպտեմբերին լրանում է վարկային համաձայնագրի ժամկետը, մենք նախատեսել ենք ձեռնարկել ենք միջոցներ վարկային ժամկետը եւ վարկային բավարարքի ժամկետը երկարացնելու ուղղությամբ։ Ես ուզում եմ ճշտեմ մի բան, հա, սա նշանակում է, որ մենք նոր ընկերություն պիտի գտնենք շինարարությունը շարունակելու համար։ Ինչքան ժամանակով կհետաձգվի շինարարությունը այդ ճանապարհի, հա, եւ ինչքան գումարը արդեն հատկացվել կառավարության կողմից, որը որ
հատկացվել է, բայց չի իրանք ինչու չեն դրամադրում աշխատողներին կապալարություն։ Եթե կառավարությունը փողը տվել է։ Հիմա ասեմ, ուրեմն կառավարությունը վճարում է փաստացի կատարված աշխատանքների դիմաց, այսինքն կանխավճարի տեսքով սկզբից վճարում է իրականացվում 10-15% չափով, որից հետո միայն իրականացվում է կատարված աշխատանքի դիմաց։ Այսինքն ապացուցում է, որ այս աշխատանքը արել են, նոր հետո մենք վճարում ենք անում։ Արդյոք մենք ստիպած կնենք նոր կապալարով ներգրավել, թե ոչ, դա կապված է մեր կորսանի հետ բանակցություններից։ Եթե դրանք ընդանան նորմալ կառուցավական, մենք կարող ենք նաև իրանց հետ, եւ ցանկություն ունենք իրանց հետ շարունակելու եւ ավարտելու աշխատանքը։ Բայց ինչու ցանկություն ունեք, եթե իրանք աշխատել են եւ եկել է հարցը հասելանալ, որ իրանք հիմա սնանկ են։ Ինչն է ձեզ սնանկ չեն, սնանկության գործընթացում են։ Գործընթացում է։ Ինչն է ձեզ տիպում նորից պայմանագիր կընդունում ընկերության հետ, որը որ իր աշխատանքներում խիստ թերացել է։ Հիմնական պատճառը, որ մենք ցանկություն ունենք շարունակելու կորսանի ընկերության հետ, այն է, որ եթե պայմանագիրը խզենք, դա կանցնի բավականին երկար վեճի փուլ, հա, արբիտրաժային փուլ, եւ նոր կազմակերպության ներգրավումը նորից կտևի բավականին երկար ժամանակ։ Այսինքն մենք ունենանք մի իրավիճակ, որ երկու մոտ 2-3 տարի հնարավոր է, որ աշխատանքներ չի իրականացնեն, որը գտնում ենք, որ ժամանակի կորուստը եւս գումար է։ Մենք ցանկություն ունենք իրանց հետ, սակայն դա չի նշանակում, որ ամեն գնով տենց էլ անելու են։ Այսինքն եթե մեր առաջարկած բանակցության արդյունքում այն հարցերը, որ մենք առաջ ենք քաշում, մեզ չբավարարը իրանք, այսինքն չբավարարեն, կգնանք այլ ճանապարհով, կբացենք նոր կազմակերպություն։ Այսպեսի մի հարց ձեզ տարօրինակ չի թվում, որ նախ այդ ընկերությունը ինչպես ընտրվեց, արդյոք ուսումնասիրություն անցկացվում է, որ նախկին իշխանությունները ինչպես ընտրեցին այդ ընկերությունը, որ նման խնդիրներով իրականացրեց նման կարևոր ծրագիր, հիմա փաստորեն սննկացման փուլում, այսինքն դուք այդտեղ ինչ-որ հանցակազմ կամ հասկանում եմ, որ դուք չեք, որ պետք է զբաղվեք։ Այսինքն ինչպես ստացվեց, որ դա փուչիկ ընկերություն չէր, ինչպես եղավ, որ նախկին իշխանությունները ընտրեցին այդ ընկերությունը, նա այդպես խնդիրներով իրականացրեց եւ հիմա էլ խնդրեմ ցնակացան ճանապարհ։ Հիմա ասեմ, այդ հարցերին չեմ կարող պատասխանել, այլ երկու պատճառով, հիմնականը որովհետեւ այդ ընտրությունը կատարվել է 2012 թվականին եւ ես տեղեկացված չեմ ոնց է իրականացվել, եւ երկրորդը, ինչպես գիտեք, գտնվում է քրեական հակահարուցված քրեական գործ եւ տվյալ նաև գնման գործընթացը եւս ուսումնասիրության մեջ է գտնվում եւ կարծում եմ եւ ավելի ճիշտ կլինի իրենք այդ հարցը պատասխանել։ Այդ ընկերությունը նախինում շինարարական աշխատանքներ կատարել է բանկով նախարարը։ Հայաստանի Հանրապետությունում ոչ, բայց ինչքանով տեղյակ եմ, ինչքանով ես եմ տեղեկացված, մրցութային փուլում ներկայացվում են նախկին փորձ, որը ինքը ներկայացրել է։ Իշխանով դա եղա արժանահավատ կամ ոչ, ես չեմ կարող ասել, դա արդեն քննությունից է։ Ես քա հիմա նախատեսվում, որ վերջնական երբ շահագործման կամ կավարտվեն աշխատանքները, հա, դա հյուսիս հարավի նախ պետք է բաժանենք տրանշերի, խոսքը եթե գնում է իրավական ծրագիր, ինքը իրավական ծրագիր է, պահանջվում է զգալի ֆինանսական միջոցներ, ամբողջ ճանապարհ հատվածի համար չկա ֆինանսական միջոց, որ ամբողջությամբ սկսենք եւ ավարտենք, բանակցություններն են վարվում ավելի կարևորագույն հատվածների, առավել կարևորագույն հատվածների, այսինքն Սյունիքի շրջանում թունելների կառուցման ուղղությամբ ֆինանսական միջոցները հայթայթելու, այսինքն ծրագիրը կարևոր է, օրակարգումը իրականացվելու է։ Ինչ վերաբերում է ժամկետներին, այն հնարավոր կլինի գնահատել միայն ամբողջական ֆինանսական միջոց ունենալու պարագայում, որը ես պայմանությամբ չունենք։ Իսկ ինչ վերաբերում է հարցը տրանշ 2-ին կոնկրետ, ապա դրա մասով կուզենամ նշեմ, որ կախված է բանակցությունից եւ որ ճանապարհով ենք մենք գնում։ Այլ հատվածները, օրինակ տրանշ 3-ը, բնականորեն հունով գնում, աշխատանքներ իրականացվում են։ Մանվադալյան ճանապարհների նորոգումը, որի մասին հայտարարել էր նախարար Հակոբ Արշակյանը։ Միաց այս հարցին պատասխանեմ, եթե վճարարից գումարը մոտ 5 միլիոն դոլարի չափ է, որ ենթակապալարումները պահանջում են հիմնական կապալարից։